Գորիկ Հակոբյանը։ Այո, Գորիկ Հակոբյանը, որտեղ Գորիկ Հակոբյանը բոլորի վրա նյութ էր հավաքում Հայաստանի Հանրապետության մեջ։ Նյութերի պատճեններ եւ այլն, կարծում եմ այդ տեղեկությունը պետք է լինի օրինակ Սերժ Սարգսյանի ձեռքում։ Ոչ, պատկերացրեք, որ նույն Գորիկ Հակոբյանը, քանի որ շատ մոտ էր Սերժ Սարգսյանի հետ, նա Սերժ Սարգսյանի վրա էր այդ նյութերը հավաքում, որ դուք իմանաք։ Նույն Սերժ Սարգսյանի վրա նա չեկիստ է եղել, որը Մոսկվայի գործիքն է եղել, եւ Սերժ Սարգսյանը այստեղ այդքան զորություն չուներ, քանի որ նա արդեն իսկ պահում էր Սերժ Սարգսյանի իշխանությունը, հա, վերարտադրվելու այս երկու անգամ որ ընտրվեց։ Երկրորդ ընտրությունը Ռաֆի Հովհաննիսյանը հաղթեց, ով չգիտի այս մասին։ Ռաֆին դարձավ նախագահ 13 թվականին, բայց նորից Սերժը նստեց։ Դե այո, ամեն ինչ ավարտվեց, մենք հիշում ենք ծիծեռնակաբերդում։ Ժողովրդի կողմից այսքան տարիների մեջ նրանք չեն ընտրվել, դրանք զորով են եկալ իշխանության։ Պարզ է, դուք նշում եք, որ վեհափառ Հայոց կաթողիկոսը քաղաքականացված է, նա հանցագործ է, ավազակ է, ավազակապետության հիմնադիրների ջատագովն է, նրանց հետ գաղտնի աշխատում է ու այսպես լիքը բաներ, հա։ Դուք նաև նշում եք, որ ամենայն Հայոց կաթողիկոսը Գարեգին Բ-ի ձեր բառերով ասած գորշ միջոցների սխեմաների միջոցով Մայրապետյանը զբաղվել է երեխաների թրաֆիքինգով։ Ինչ գորշ սխեմաների մասին է խոսքը, ինչպես կարող է ամենայն Հայոց կաթողիկոսը, ինչպես բոլորս նրան վերաբերվում ենք որպես մեր հոգևոր հայր, զբաղվի երեխաների թրաֆիքինգով։ Հիմա եթե դուք գիտեք, ես նույնիսկ դա կարող եմ ծիծաղել, որտեղ երբ որ դուք ասում եք մենք հոգևոր հայր, մեր հոգևոր հայրը 90%-ը մեր ազգի, այդպես չի մտածում։ Եվ սա ոչ թե լոկ խոսք է, սա փաստված է եղել այն բանով, որ հարցումներ են եղել, եւ այդ տոկոսները այնտեղից եմ ես վերցնում, որ ցույց է տալիս։ Շատ լավ, նա հոգևոր հայրը չէ, բայց ֆորմալ առումով կաթողիկոսն է։ Կաթողիկոսը զբաղված է թրաֆիքինգով։ Դուք շատ ճիշտ ասեցիք, ֆորմալ առումով նա զբաղվել է ամեն ինչով այս կյանքում, բացի հոգևոր առաքելություն։ Ներառյալ թրաֆիքինգը։ Այդ նույն թրաֆինգով, եթե մարդը մարդասպանության մեջ եմ ես իրան մեղադրում, շատ կոնկրետ հոգևորականների անունները տալով, ում է վերջերս Սեփուխ arczepiskopos Չուրցյանը, հա, Գուգարաց թեմի առաջնորդը, եթե էքսգումացիա անեն, հետազոտեն, պետք է տեսնեն պատճառը մահվան, որ դա այդ մարդուն ուղարկել են այն աշխարհ։ Դուք հասկանում եք։ Կաթողիկոսն է ուղարկել, այսինքն նրա հրամանով են ուղարկել։ Կաթողիկոսի հրամանով են ուղարկել։ Անշուշտ, ամբողջը իր հրամանով է լինում, ամբողջը։ Դուք մտածում եք, որ Սարգիս Հացպանյանը, հիշում եք Սարգիս Հացպանյանը, նմանապես թունավորել են, Տեր Մխիթարինը սպանեց, Ներսես arczepiskopos Պոզապալյանի վրա, եթե դուք հիշեք, ինչպես նրանք են իրենց վարկածը, հա, պատմում են, ինչ որ մի խուլիգան մտել է սրբազան հոր սենյակը եւ 20000 դրամ է պահանջել, նա չի ունեցել, որ նա անկարելի է այդ փողը չունենա, եւ ուրեմն նախ այնտեղ ճանճը չի կարող անցնել։ Նա մտել է հանգիստ, որից հետո նա հարվածել է իր գլխին այդ աստիճանի, որ կոմայի մեջ սրբազանը ընկավ եւ մահացավ։ Այդպես էլ ուշքի չգալով։ Արսեն arczepiskopos Բերբերյանի շատ այսպես արեղծվածային այսպես մահը, հա, որ դրան դրել էր բժշկուհի, որը սրսկում էր։ Վերջն էլ վկաններ կան, որ վերջի մարդը, որ հայր Եղիա Խաչատրյանն է մոտը եղել գիշերով, ինձ պատմել է այս մասին, եւ առավոտը շուտ մինչեւ ժամը 2-ը մոտն է եղել, 2-ը մինչեւ գիշերվա եղել է այնտեղ, ժամը 7-ին ստանում է զանգ, վերցնում է ասում չեմ հասկանում, ինչի սրբազանը նորից ինձ զանգեց։ Ընդամենը 5 ժամ է անցել, որ բաժանվել ենք, բժշկուհին է վերցնում հեռախոսը եւ ասում է սրբազանը չկա, նա մահացել է։ Ուրեմն այդտեղ լուրջ կասկածներ կան։ Եվ ինչի եմ ես սա պնդում, որովհետև այս մարդիկ խանգարում էին իր չարապար գործունեության, այս մարդիկ ընդվզում էին իր դեմ, բողոքում էին, ասում էին ճշմարտությունը, ով որ խոսել է իր դեմ այսքան տարիների մեջ, նա բոլորի ուրեմն հախից եկել է։
Շատ լավ, այդ դեպքում նշեցիք ով խոսել է իր դեմ, բոլորի հախից եկել է, թվարկեցիք հոգևորականների, սրբազանների, ում ըստ ձեզ սպանել են անմիջապես հենց կաթողիկոսի հրահանգով, դուք ինչու եք խոսում, չեք վախենում, որ ձեր հարցերն էլ կլուծի։ Ոչ, ես բացարձակ վախ չունեմ, որտեվ գիտեք ինչ, եթե մենք ասում են երկու վախը մի մահ է։ Ի տարբերություն իրեն ինքը վախկոտ մարդ է բնավորությամբ, ինքն է վախենում ինձնից։ Ինքը վախենում է ինձնից, որտեղ որևէ նյութ չունի իմ վրա։ Ես այդքան ամբից հոգևորական եմ, որևէ հանցանք չեմ գործել։ Ես որպես մահկանացու մարդ Աստծո մոտ ցանկացած մեղավոր ենք, հա, եւ Աստծո դատաստանի առաջ պիտի կանգնենք, բայց իբրև հոգևոր հայ ես որևէ հանցանք չեմ գործել, ինչ որ գործել է նա շեղվել է առաքելական եկեղեցու դավանանքից։ Նա չի հավատում Աստծուն, սկսենք դրանից, որ նա բացարձակ աթեիստ մարդ է, անհավատ է, հա, նա չի հավատում Աստծու գոյության մասին, նույնիսկ ինքը ծիծաղում է։ Եվ որպես փաստ ձեզ բերեմ, Ֆրանսիայում Փարիզի մեջ, ուրեմն Նորվան arczepiskopos Զաքարյանը այն օրվա, ուրեմն առաջնորդներ եւ նույն Տեր Եղիա Խաչատրյանը երեքով նստեցին ճաշարանի մեջ եւ հարցեց ոնց է սրբազանդու, ասեց Քրիստոսով խաղաղ եմ։ Նորվան arczepiskoposի խոսքներ, ասեց Քրիստոսին թող եւ ավելի խաղաղ կլինես։ Այս բառերը գիտեք ինչ, եթե մի խուժան մարդ ասի, ասենք որը Քրիստոսին դեմ է, հա, որ մի աթեիստ մարդ ասի, անհավատ մարդ ասի, կլինի հասկանալի, բայց երբ որ այս բառերը լսում ես ամենայն հայոց կաթողիկոս կոչեցյալից, սա շատ վտանգավոր ոչ մենակ բառեր են, դրանք ուղղակի սարսափելի է հնչում այդ շուրթերից այս բառերը։ Սա մեսեջ է ուղիղ ազգին չհավատալ Աստծուն։ Լավ, այդ դեպքում եթե այս ձեր նկարագրած ամբողջ հանցագործությունները դրան շղթան, չգիտեմ, սպանություններ ու նման բաներ, այս հանցագործություններով պետք է զբաղվեն պատկան մարմինները։ Եթե մենք Հայաստանում այսօր չունենք արդարադատություն, արդարությունը իսպար բացակայում։ Լավ, չեն զբաղվում, չկա, որովհետև դատականը եւ քննչական մարմինները փտած են, հին են, կոնկրետ որոշակի քաղաքական, հա, ընդգծված կարծես թե կողմ են դարձել։ Շատ լավ։ Երկու անձերի, երկու գործ կարդինալների տրամադրության ներքո են աշխատում։ Բա եկեղեցում կամ Արսրակ հոգևոր դասում չկան մարդիկ, ովքեր կկանգնեն, կասեն վախենում են։ Գիտեք, ամեն մարդը այսօր, ես Հայաստան չեմ ապրում, հա։ Այն մարդիկ, որ ապրում են Հայաստանում են ապրում, մտածում են իրենց հարազատների, իրենց զավակների մասին, հա, քահանաները օրինակ, ազնիվ շատ կան, որոնք գյուղում շատ դժվար են ապրում, որոնք գյուղում նրանք իրենց համեծ գործունեությունն են ծավալում, իրենց կարողությունների համաձայն, բայց նրանք անտեսված են, նրանք արհամարհված են կաթողիկոս այս կոչեցյալի կողմից։ Իսկ իրենք եթե խոսեն, վաղը իրենց ոչ մենակ կարգազուրկ է անելու դուրս հանի եկեղեցուց ապօրինաբար, այլ նաև իրենց ընտանիքներին վնաս կարող է հասնել, չէ՞ որ նա ունի հավաքագրած բանդաները, դուք տեսակ, մենք ընդամենը սադրել ենք, ասել ենք միտինգ ենք անելու։ Մենք ասել ենք դա որպեսզի ցույց դնենք ամբողջ ազգին, ով է նա։ Նա առաջին կիրակի դեկտեմբերի 17-ին, սա փաստ է, ում բերեց 18 կուսակցությունները այնտեղ են, միտինգի մասնակցեց նա, միտինգը տեղափոխվեց Սուրբ Գայանեի վանքը։ Մենք դա հատուկ ենք արել, մեր ռազմավարությունն է։ Երկրորդ անգամ նորից նույն ձևի սադրել ենք, ասել ենք միտինգ ենք անելու, եւ ով եկավ Շարմազանովը իր ստահակներով, հանրապետական եւ այլն։ Երրորդ անգամ նորից սադրել ենք, տեսեք այդ մարդիկ նույնիսկ ապուշ են։ Ով եկավ այնտեղ, adekvate եկավ, մասնակցեց իրեն պաշտպանելու համար։ Դե հիմա դուք ձեր հարցերին պատասխանեք, ով է կաթողիկոս կոչեցյալ, ով է այս մարդը, այս անձը, ինչ է իրենից ներկայացնում, ով է իրեն շրջապատում եւ ինչի համար են իրենք պաշտպանում այնտեղ իմիջիայոսկային ոստիկանները եւ մենք ունենք մի քանի ցուցարարներ, որոնք ընդամենը ուզում են տեսնային, նկարահանում են եւ այլն։ Եվ երկու մի հատ տիկին, մի հատ աղջիկ այնտեղ ուղակի լոզունգներ հնչեցրեցին ոստիկանների, եկան ասեցին քուրիկներ, մենք ձեզ հետ ենք։ Ոստիկանների խոսքը, որ մենք զզվում ենք այդ կաթողիկոս կոչեցյալից։ Եվ իրենք ոչ մի
ուժ չկիրառեցին, բայց չթողեցին արգելք հանդիսացան, որպեսզի այս խուլիգանները հավաքագրած, այս գարեգինի չհարցակվեն այս մարդկանց վրա։ Ուրեմն սա արվել է հատուկ իր դեմքը մինչև վերջ բացելու համար։ Մեր ազգը այսօր ցայտուն տեսավ ով է գարեգինը։ Լավ, եթե բոլորը տեսան, բոլորը գիտեն, ով էլ չգիտեր, իմացավ, չգիտեմ, ինչի մեջ ասես նրան չեն մեղադրում կամ գոնե եթե նա որևէ հանցագործությունների կամ ոչ օրինական գործընթացների հետ կապ չունենար, վստահաբար նրա անձի շուրջ նաև հանրության մեջ չէին պտտվի տարատեսակ խոսակցություններ եւ այլն, բայց այնուամենայնիվ, եթե ընդունում ենք, որ ասվածը իրոք այդպես է, ինչ է պետք անել այդ դեպքում։ Գանկեցությունը։ Սա դեղամիջոցը կա։ Պատմականորեն եղել են կաթողիկոսներ, ովքեր որ ինքնակամ են թողել Գրիգոր Լուսավորչի աթոռը, եղել են ժամանակներ, որ եղել են հակաթոռ կաթողիկոսներ այդ պատճառով, որ եկեղեցում առողջ վիճակ չէր տիրում եւ այդպես են լուծումը գտել, իսկ այն նաեւ դեպքեր պատմական մեր եկեղեցական որոշումով գանկեց է արվել տվյալ կաթողիկոսը եւ ուղարկվել է իր տունը։ Հասկանում եք, միակ դեղամիջոցը, ես օրինակ բերեմ մեր ժամանակներից Բենեդիկտոսի մասին, Բենեդիկտոս 16-րդը հրաժարական տվեց եւ մարդը գնաց, որ գարեգինի համեմատ նա շատ կիրթ, շատ զուզ, չափած, ձևած բարձրաստիճան հոգևորական էր Հռոմի եկեղեցու, բայց երբ որ նա տեսավ, որ կեցվածքը այդպես է, պետական այրերի, այլ երկրների ժողովրդի եւ այլն, նա համեստորեն հեռացավ ասպարեզից ինքը։ Եթե այսօր ժողովրդի 90%-ը ատում է Գարեգին Բեին, Գարեգին Բեն իբրև ամենայն հայոց չի կարող լինել, քանի որ նա չի ներկայացնում այդ նույն ժողովրդին։ Այսինքն ձեր բնորոշմամբ Գարեգին II-ը բռնազավթել է Լուսավորչի աթոռը։ Շատ լավ, ես մի բան եմ ուզում ձեզ հարցնել, ձեզ այդ մայրաթոռից կապվում են, չեն կապվում, ինչ են ասում, ինչ չեն ասում։ Ինձ հետ կապվում են այն մարդիկ, որոնք համախոհներ են, որոնք այսպես ասած տակից համախոհներ են, բայց արերես Գարեգինին այս մասին չեն կարող ասել, որտեղ իրենց հոգևորականներ են։ Հալածանքների կենթարկի անմիջապես եւ կասեմ ձեզ թիվը բավական մեծ է, բավական խմորումը արդեն էջմիածնում, այդ խմորումը բավական լուրջ բնույթ է կրում եւ ես կարծում եմ, որ շատ մոտ ժամանակներում մենք ազատագրելու ենք եկեղեցին, ազատագրելու ենք այդ չարիքի, չարվորակ ուռուցքից, ինչպես ես միշտ անվանում եմ իրեն, որտեղ եկեղեցին հիվանդ է։ Եթե եկեղեցին հիվանդ է եւ դա Հակոբոս Առաքյալն է ասում եկեղեցու մասին, ասելով, որ եթե մեկ մարմնի անդամ ցավ է զգում, իր հետ ցավը զգում է ամբողջ մարմինը։ Եվ մարդկային կյանքում այդպես։ Եվ եթե մեկ անդամ փառավորվում է, նրա հետ փառավորվում է, ուրախանում է ամբողջ մարմինը։ Ուստի եկեղեցին հիվանդ լինելու պարագայում պետք է վիրահատություն ունենա եւ պետք է արմատախիլ արվի այս չարիքը եկեղեցուց, որպեսզի մեր եկեղեցին բնականon հունով ապրի, շարունակի իր բնականon կյանքը։ Եվ ավելին ասեմ, այսօր եկեղեցին լուրջ ռեֆորմների կարիք ունի։ Այսօր եկեղեցին պետք է գնա դեպի ժողովուրդ, ոչ թե հակառակը սպասի ժողովուրդը գա եկեղեցի։ Սոցիալական ծառայություն պիտի լինի ժողովրդին։ Հեռացել է բավականին, դրա մասին շատ է խոսվել ու առհասարակ եկեղեցու դերի նշանակության Այսօր լուրջ մարտահրավերներ կան, Ժիրայր։ Այո, եկեղեցու համայն մարդկության առաջ Եկեղեցու առհասարակ դերի մասին դա զրույցը առանձին թեմա է, բայց քանի որ մենք չենք, դուք ասացիք, որ պետք չէ նրան օրինակ վեհափառին կամ որոշ հոգևորականների ասոցացնել, հա, եկեղեցու հետ, դրա համար եկեղեցին որպես առանձին վստահ եմ հնարավորություն կունենանք խոսելու եկեղեցու առհասարակ դերակատարության մասին։ Գարեգին II, նրա եղբայրը, որին դուք նաև հաճախ հիշատակում եք, հա, նրա հետ կապված ինչ խնդիր կա։ Նախ եւ առաջ ես ձեզ կասեմ հետեւյալը, իր պարագան ինչպիսին է։ Նա եղել է աբեղա։ Եղբայրը։ Այո, եզրասը։
Աշխարհի կանոնը բուրջո է։ Ուրեմն այդ բուրջոն, ես իրեն եզրած նույնիսկ չեմ ուզում ասել, այս մարդը եղել է աբեղա եւ ինչի համար է ուղարկվել Լենինգրադ ժամանակին իր անհարիր վարքագծի համար, որտեղ նա ոչ մենակ միասեռական է, հոմոսեքսուալիստ է, նաեւ նա մանկապիղծ է։ Եվ ճեպարանական տարիներին նա պղծել է Մարչելո անունով արգենտինահայ մի ուսանող, որ այժմ քահանա է Իսպանիայում է ծառայում, հարկ եղած դեպքում մենք ասեցինք, ես իմ եթերներից ասեցի, որ պետք եղած ժամանակ մենք իրեն կհասցնենք մինչև, այսպես ասած, Հայաստան իր վկայություններով հանդերձ, բայց հարցը դրա մեջ չի։ Տիրան arczepiskopos Գուրեղյանի մոտ կան նամակներ Ռուսիո պատրիարքից, հանգուցյալ Ալեքսի II-ից, որ ռուս ժողովուրդը, կազակները ռուս ժողովրդից ընդվզումներ կար եւ իրանք դիմել են պատրիարքին, որպեսզի նա սանձի այս անձնավորությունը եւ օրվա առաջնորդը Տիրան arczepiskopos լինելով նա ծանոթացել է այդ նամակներին, այդ պատճենն ունի իր մոտ արխիվներում, որտեղ որ դրանք բողոքում են իր արհարիր վարքագծի համար։ Ուրեմն այս եզրածը նախ եւ առաջ ինչպես եղավ եպիսկոպոս, դա անօրինական է, եկեղեցական կանոնական կյանքի մեջ երկու եղբայր բարձրաստիճան չեն կարող լինել, մեկը մյուսից ձեռնադրություն ստանալ, հասկանում եք, սա ընտանեկան եկեղեցի չէ, սա ուրեմն նա վարդապետական թեզը չէր պաշտպանել, այդպես ասած սվաղեցին, որ ինքը որտեղ խելք չունի։ Իրեն երկու կաթողիկոսները անտեսել են, Վազգեն առաջին երջանկայիչատակ եւ Գարեգին առաջին Սարգսյանը։ Հենց եկավ Եզրասը, ոչ մենակ իրեն ապօրինի ձևով նշանակեց առաջնորդ այնտեղ, նաև աբեղայից մինչև arczepiskopos հասցրեց։ Հիմա arczepiskopos է ինքը։ Էպարս չի, որ սա ոչ թե եկեղեցական արժանինքների համար, ոչ թե իր գործնեությունն է։ Նա նույնիսկ ասում են վարդապետական թեզը չի պաշտպանել, ինչպես եպիսկոպոս եղավ։ Լավ, ինչի՞ համար։ Խոսեք իր հետ, ոչ ռուսերեն կարող է գրել, ոչ հայերեն։ Գիտեք, մի նախադասության մեջ 10 սխալ կանի։ Ռուսերեն, հայերեն էլ կետադրությունը ստուգեցեք, իր գիտեք քերականությունը ստուգեցեք իր, տեսեք ոնց է գրում։ Այսինքն մի խոսքով Գարեգին II համենայն հայոց կաթողիկոսը իր եղբայրը եկեղեցին վերածել են այսպես ինչ որ մոնոպոլիայի, հա, բիզնեսի եւ զուտ զբաղված են հանցագործություններ անելով ու այսպես շարունակ։ Այո։ Ես ուզում եմ հասկանամ ինչու եկեղեցին ներսում ինքը չի կարողանում, եթե իրոք այդպես է հակազդել ներսից, ինչ որ process-ներ սկսեն, չեն կարող չնշել, որ բոլորը համաձայն են նման բարքերի հետ, բայց եթե մեծամասնությունը համաձայն չէ եւ մեծամասնությունը իր ձայնը բարձրացնի, այստեղ չեմ կարծում Գարեգինը չլինի, ով ուզում է լինի, որովհետեւ բան չի կարող անել։ Ուրեմն 21 տարի շարունակ ինքը եկեղեցում նախ եւ առաջ ինչ առաջի գործը ինչն էր։ Արմատախիլ է արել լավագույն հոգեվորականներին, բարձրաստիճան եւ շարքային։ Մեկին սպանել է, մյուսին թունավորել է, մեկին պաշտոնից հանել, շպրտել է փողոցները։ Եվ հավաքագրել է իր շրջանակները։ Հիմա եթե տեսնակ եպիսկոպոսների ճնշող մեծամասնությունը իր աճեցրած սերունդն է։ Իր Այսինքն իրեն հարմար կադրերը։ Այո, եւ մանավանդ իր համագյուղացիներին բերեց 5-6 հոգի մի գյուղից դարձան բարձրաստիճան եպիսկոպոս Արշակ arczepiskopos Խաչատրյանը, օրվա դիվանապետը, հա, իր համագյուղացին է։ Ինքը Ներսես Պոզապալյանին, arczepiskoposին, որը եղել է կաթողիկոսական տեղապահ, եւ ինքը պետք է ընտրվեր ամենայն հայոց։ Հաջորդ օրը իր ընտրությունից հետո, այսպես ասած, ճակերտավոր, դեռ երկրում ողբերգություն էր, հա, այդ 27-ից հետո հոկտեմբերի այս դեպքերը։ Նա դիվանի պաշտոնը հեռացրեց, որպեսզի ազատվի Ներսես Պոզապալյանից։ Հետո մի քանի շաբաթներ հետո նա նորից մտցրեց այդ նույն դիվանի պաշտոնը, դիվանապետի պաշտոնը եւ նկատեց աբեղային Արշակին, որին նորից arczepiskopos դարձրեց։ Դուք հասկանում եք, ինչ խոսենք մենք ներսի վիճակի մասին, երբ որ վախի սարսափի մթնոլորտ է, երբ որ փոքրիկ ստալինիզմ է ինքը եկեղեցում առաջացրել։ Ես որ խոսում եմ հորի բարքերից, այդ հորի բարքերը մենակ արտակնապես չեն, որ
դուք կգնաք եկեղեցի այսօր չեք կարող լիարժեք մխիթարություն ստանալ։ Այդ ձևական կողմը պահել են, հա պատարակ է արվում, բայց դուք մեկ հատ շփվեք հոգևորականների հետ, գիտեք, թող չիմանան դուք լրագրող եք, թող չիմանան դուք ինչ որ, այսպես ասած, ինչ որ հետաքրքրություն ունեք։ Փորձեք այդպես իրենց տանել միտեղ, կերցնել, խմացնել, տեսեք ոնց են բացում ձեր մոտ, ինչեր են ձեզ ասելու, պատմելու եւ այլն։ Բայց վաղ կա իրենց մեջ նախ եւ առաջ ընտանիքը պահելու, եթե քահանայի պարագայում, հա, մոսնացյալ քահանաների, ընտանիքը պահելու վախը կա, որ նրանք պետք է վերջի վերջո խորտակվեն ընտանիքները։ Իսկ սարկավակների պարագայում, ես ձեզ ասեմ, վերջին 3 իրենք գնում են դեպի աշխարհիկ կյանք։ Ինչի դա ցուցանիշ է այն բոլոր process-ների, որ տեղի են ունենում եկեղեցում։ Ինչի է դիմորդները, ստուգեցեք, խնդրեմ իմ ասածները, դիմորդների թիվը կտրուկ նվազել, եթե առաջ դիմումները այդքան են, ճեմարան են ուզում ուսանեն, մարդիկ հոգևորական դառնային, այսօր չկա այդ բանը, չկա, այդքան է քչացել, որ նրանք մոմի լույսի տակով են մարդման գալիս, իրենց բարեկամներից, ծանոթներից, որ բերեն խայտարակ չլինելու համար այնտեղ, որ իբրև թե մի դիմորդ կա։ Ահա սա է իրականությունը դառը։ Հուսանք, որ մեր իրականությունը ի վերջո կփոխվի, որ ձեր բարձրաձայնած խնդիրներ, հանցագործություններ, բարքեր եւ այլն, գուցե ինչպես դուք եք նշում, դրանք կլինեն համապատասխան մարմինների, քննչական մարմինների ուշադրության կենտրոնում, բայց դա դուք շատ լավ հասկանում եք, որ եկեղեցին առավելևս վեհապարը եւ այլն, դրանք շատ նուրբ զգայուն թեմաներ են, գուցե դա եւս որոշակիորեն նման մարմիններին ետ է պահում կոնկրետ ինչ-որ գործողություններ անելուց, հա, բայց ամեն դեպքում հուսանք, որ ի վերջո Հայաստանում առհասարակ արդարությունը կամ արդարադատությունը կվերականգնվի, մենք դրա ականատեսը կլինենք։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի, մեզ հետ կիսվելու, մանրամասներ հայտնելու համար։ Կարծում եմ հնարավորության դեպքում, եթե կլինի որոշակի էլի ասելիք, նաև նման ձևաչափով, հա, մենք կարող ենք էլի երկխոսել միմյանց հետ։ Շատ բարի, ես ընդամենը կուզեմ հավելել հետևյալը, որ դուք ասեցիք պատկան մարմինների վերաբերյալ, ես օրինակ առաջարկում եմ քննչական մարմիններին մտնալ Էջմիածին եւ ստուգել հաշիվները, ինչքան է մուտք գործվել այս նվիրատվությունները, ֆինանսական միջոցները, վերջերս այս պատերազմի բանի ժամանակ ինչ փողեր են նրանք կերել, ինչ օգնություններ են նրանք կերել, այսինքն եթե բացեն այդ գծիկը, դու գիտեք, նուրբ կառույց է եկեղեցին, ես հասկանում եմ, որ որոշ մարդիկ դա պահում է իրենց այդ սրբությունը, բայց եկեղեցին մենք չենք որևէ բան ասելիք չունենք այս սրբազան կառույցին, այսինքն խորհրդավոր մարմնին Քրիստոսի, մենք կոնկրետ մեղադրում ենք հանցագործ անձերին, 2 եղբորը, Ներսիսյան կլանին, որոնք եկեղեցիուց վերածել են իրենց ընտանեկան բիզնեսը, այս է ընդամենը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ Գարեգին II պատերազմի ընթացքում ուղարկված գումարները եւ այլն գրպանել է։ Այո, յուրացումներ են եղել, մեծ յուրացումներ են եղել, դուք նույնը կարող եք հետաքրքրվել 26 միլիոն ամերիկյան դոլար վերջերս է Պարքև arczepiskopos Martirosyan-ը բերեց, ինչ արեցին այդ գումարները, ուր գնացին այդ թեմերից, որ հավաքվել է, դրամահավաք է եղել, ուղարկվել է Մայր Աթոռի հաշվին եւ Գարեգին բեն չնչին մասն է փոխանցել հիմնադրամին, իսկ մեծ մասը գրպանել են, 2 եղբայրը։ Ռուսաստանում մեծ դրամահավաք է արել Եզրասը, մնացյալ բոլոր թեմերում որտեղ որ տեղի է ունեցել, ուրեմն նրանք 2 տարբերակով են աշխատել, կամ սաբոտաժի տարբերակը, որ չօգնեն Փաշինյանը պատերազմը տանուլ տա, բացահայտ է ասվել այս մասին։ Դուք տեսեք, Գարեգին բեն չկաթողիկոսը հրահանգել է, որ հայ կոմիտաս վարդապետը նիսի Սուրբ Աստվածածին, Սուրբ Մարիամ Աստվածածնի եկեղեցու Սուրբ Ծննդյան պատարագի արդիվ, այդ կադրերը կան, իմեջի վրա կարող եք գտնել Facebook-յան, հաստատում է, որ 5 միլիարդ դոլար Փաշինյանը փող է կերել եւ ծախել է Հայաստանն ու Արցախը։ Հանուց վարչապետը 5 միլիարդ դոլարի վաճառած է Հայաստանը, Արցախը։ Այսինքն ես ուզեմ քանի հասկանալ։
ինչ պիտիներ այդ 5 միլիարդ դոլարով անցը, երբ հայրենիք չունես, երբ երկիրը ծախված է, ուր պիտի ըլլա ջերջանկությանը իմաստը, երբ այսօր արձվնե ճիշեր միայն անեցիքներ գլսենք, ուղված թե իրեն, թե իր գնոջը, թե իր զավակներուն, և բացը մգուքավոր դխորիս, արդյոք ինչն էր պատճառը, որ մեգումը սխալի և գամագորության պատճառով բոլորս այսօր մեղքի մեջ են, որովհետև բոլորը գանի ձեր մեկս մեկս, ուր է իմաստը և մարդոց հաջություն քաղաքի, ուր է այդ հաջության ստացումը, որ մեզ պիտի ալնենք։ Գիտեք, այսօր հայտնի է նաև չորրորդ մեջի արարողության խորհուրդ։ Չուրը մաքրության խորհրդանիշն է մեր եկեղեցին։ Այն մաքրության, որով Նոյին ադեմ չհեղեղը մաքրեց մաքրությունը մեղքերու մեջ մխրճված։ Դուք տեսեք, որտեղ է թաղած շան գլուխը, դուք կարծում եք Կոմիտասը, ես պատրաստվում եմ դատ բացել իր դեմ։ Եթե մի հատ հովանավոր գտնեմ, Ֆրանսիայի փաստաբանները շատ թանկ են, որպեսզի այս գործը պետք է բացեմ, որտեղ սա գիտեք, սա իմ ազգային եկեղեցու պատիվն է, նա գցում։ Նա վարքաբեկում է մեր երկրի ընտրված, սիրված ժողովրդի կողմից վարչապետին, այդ ստահակը Ֆրանսիայի ժողովրդի առաջ, Ֆրանսիայի պետության առաջ։ Սա հանցագործություն է պետական։ Եվ դրանից հետո մենք պիտի խոսենք, ես ասում եմ, մենք նախաձեռնել ենք այդ շարժումը, սիրելի Ժիրայր, մենք հոշոտելու ենք, այստեղից խոսք եմ տալիս։ Եթե նա ինքնակամ չհեռացավ, մենք իրեն հոշոտելու ենք։ Այդ գործընթացը այդպես է սկսվելու, որ մենք այդ աթոռից իրեն նետելու ենք ուղիղ աղբամանը, պատմության։ Հուսանք, որ բանը դրան չի հասնի։ Շնորհակալ եմ զրույցի, ձեր մտքերի եւ մեզ հետ կիսվելու համար։ Լավ մնացեք։ Մենք էլ կհետևենք ձեր ուղիղ եթերներին ու սպասենք տեսնենք եկեղեցին գուցե արձագանքի օրերից մի օր։ Շնորհակալություն։ Աստված պահապան եւ կուզեմ ձեզ օրհնել, շնորհավորել բոլոր տոները, Սուրբ Ծննդյան եւ Ամանորին, ձեր ամբողջ աշխատակազմին, ձեր գլխավորությամբ, ձեր հարազատներին եւ Աստծո օրհնությունը փոխանցել։ Շնորհակալ եմ։ Լավ մնացեք։ Հաջողություն։